ես գտնում եմ քաղաքական գործչի, հատկապես պատգամավորի, ցանկացած ելույթ պետք է առնվազն 1 հոգու վարակից կամ էլ չեմ ասում կյանքից բարգի։ Հետո գիտեք, ինձ թվում է, որ եթե կա օրենք, որ փակ տարածքներում պետք է դիմակով լինենք, ուրեմն այստեղ կանգնած պատգամավորը պետք է լինի դիմակով։ Պարոն Մարուկյան, դուք ասում եք փակ բաց տարածքներում եւ այլն եւ այլն, դա նույնն է, ես միշտ այդ օրինակն եմ վերում։ Ամրագոտին պարտադիր է, ընդ որում մի հաշվարկ են կարել մասնագետների հետ, եթե մենք ամրագոտին մեքենաներում կապած լինեինք, ապա մեր 240 օրինակ անցած տարվա զոհերից մոտավորապես 60-70%-ը կենթանի կմնային։ Հիմա գիտեք, դա նույնն է, որ ասեք, ես վարում եմ մեքենան 5 կիլոմետր ժամ, դա վտանգավոր չէ, հանեմ 15-ից դնեմ եւ այլն։ Դուք չպետք է մեկնաբանեք օրենքը։ Օրենք կա, որ նստեցիր մեքենան, ամրագոտին կապեցիր ու գնացիր, կանգնացես կարմիր լույսի տակ, 2 կիլոմետր ժամ, 60 կիլոմետր ժամ պետք է դնես, նույնը դիմակը։ Դիմակ կրելը դա մշակույթ է։ Դու չպետք է 10 այդ մեկնաբանելու մտածելու իրավունքը ցանկացած քաղաքացուն, այն թվում նաև պատգամավորին այստեղ, որ ասի, ես մենակ եմ հիմա, փողոցում մարդ չկա կամ տարածքում հեռու ենք, հանեմ եւ այլն։ Ահա այստեղից է սկսում վիրուսի դեմ պայքարի մշակույթի ձևավորումը։ Եվ երբ որ մենք Տիկին Նազարյանը շատ ասեց հարցի տեսքով, գիտեք, ես հիշում եմ հայտարարությունները այս կողմից, այս կողմից, այս կողմից չեմ հիշում։ Երբ որ ասում են տեքստիլ կազմակերպությունը պետք է աշխատի, բամարթի, կորվափող եւ այլն, եւ մենք տեսանք, որ Վանաձորում մարդիկ դուրս են եկել եւ այս կազմակերպությունը ինչի մասին որ խոսքը գնում էր, ստացվեց, որ հետագայում ամենաշատ վարակված դեպքեր են ունեցել։ Մենք հանձնաժողովով իհարկե այդ հարցերը չենք քննելու։ Մենք չենք քննելու անդիմությունը կամ այս կամ այն քաղաքական գործիչը, նույնիսկ իշխանությունը ինչ է ասել։ Ես այդպես եմ պատկերացնում հանձնաժողովը, ավարտում եմ, որ մենք այսօր ոչ թե պետք է նայենք, ով ինչ հայտարարության պատճառով ինչ է եղել, այլ պետք է նայենք հիմա այս իրավիճակում, այս վիրուսի հետ միասին ո՞նց ենք ապրելու, ո՞նց ենք կառուցելու մեր երկիրը, որովհետև արդեն պարզ է, որ դա երկարատև process է։ Շնորհակալություն։